Պասերով, պասերով, պասերով! Հիվարոյում արդեն պասերով խաղալու հնարավորություն կա։ Կիրառիր նոր ֆունկցիան՝ նվիրելով ընկերոջդ շահում։ Կատարիր գոլային փոխանցում հենց հիմա։ Վիվարո, խաղա հաճույքի համար։ Ձեր կարծիքով հարևան երկրների հետ ճանապարհների ապաշրջափակումը կնպաստի Հայաստանի տնտեսական զարգացմանը։ Ես կարծում եմ այո, որովհետև Հայաստանը այս պահին գտնվում է տնտեսապես շատ ցածր մակարդակում և բոլոր ճանապարհների բացումները բնականաբար կնպաստեն, որպեսզի զարգանա մեր տնտեսությունը։ Կախված է մեր տեղությունների դիրքորոշումից, ինչ մոտեցում կլինի, դրան համապատասխանել այդ պլանը ի օգուտ Հայաստանի կլինի կամ ի վնաս Հայաստանի։ Ադրբեջանի տարածքով ոչ մի բանի չի նպաստի, ինձ թվում է։ Իհարկե, միանշան է։ Ոնց կնպաստի։ Մենք ոչինչ չունենք, համարյա մեծ մասը այն կողմից է գալիս։ Это очень нам хочется, чтобы открылась дорога. Особенно хочется, чтобы это было напрямую с Россией что-то. Пусть это будет даже через Грузию, не имеет значения, но чтобы это открылось, а то это очень тяжело. Да и харке кнопасти, а зде ельнелов сантиравичакит, чем карогаселели, инчете ванкау неналхетагаюм. Кнопасти, кнопасти аю. Нистома патилавлене. Ну а цинчармов, ете тонте сакана, вазели вастаченг. Մեր հարևանների վրա։ Ձեզ թվում է այո, պրոբլեմներ շատ կան, հարցեր շատ կան, բարդություններ շատ կան, բայց ձեզ թվում է քայլ պետք է անենք։ Ասենք, եթե մենք հիմա շրջափակված ապրեցինք 30 տարի, ինչին հասանք։ Տնտեսան վիճակը կբարելավի, ճանապարհները կբացվեն, մարդիկ կգնան, կգան, առևտուրը կզարգանա ավելի շատ։ Հիմա որ բոլոր ճանապարհները փակ են, ի՞նչ վիճակում է Հայաստանի դրությունը, ահա որ վիճակ է։ Ասեմ, մեծ ակնկալիքներ չունեմ։ Ռուսաստանի հետ այսպես թե այնպես կապ ունեինք, երկաթուղի հարցն է, չեմ կարծում, որ դա ապահով երկաթուղի կլինի։ Իհարկե, անպայման կնպաստի, որովհետև առանց ճանապարհ ունենալու մենք ոչինչ չենք կարողանալ։ Ճանապարհ չունենալով ոչ մի բանի չենք ազնի։ Բաց լինի, լավ կլինի։ Ուզում ենք, որ բացվի։ Կնպաստի, բայց նրանց վայրագություններն ու սանձարձակությունները տեսնելու ոչ մի կերպ երաշխավոր չեմ։ Դե միանշանակ քիչ է։ Շրջափակումից որ դուրս գանք, ոնց կարողա չօգնի։ Միանշանակ կօգնի։ Եթե լինի, գուցե ինչ-որտեղ լավ լինի, բայց կամ մի մեծ բայց, այս դեպքում թուրքական ադրբեջանական կապիտալը հայտնվելու է Հայաստանում։ Այո, իհարկե, իհարկե։ Իմ կարծիքն է, որ այո։ Լավ հոտ չեմ առնում այս դրանից։ Ինչ զարգանք տնտեսությունը դրանից ձեզ։ Կարիք կա ձեզ արտահերտ ընտրությունների, թե իշխող ուժը պետք է պաշտոնավարի միջև իր ժամկետի լրանալը։ Կարիքը կա արտահերտ ընտրությունների, որ իշխող ուժը իր լեգիտիմությունը նորից հաստատի, էլի։ Այդ է զուտ խնդիրը, որ ավելնորդ էս քաշքշուկներից, խոսակցություններից խուսափենք։ Իշխող ուժը ընդհանրապես պետք է շուտ հեռանա։ Ոչ կարող եմ դրական, ոչ բացասական կարծիք հայտնել։ Я думаю, что здесь спешить не надо։ Ավելի ճիշտ է նոր ընտրությունները իրականանան, քան թե հիմա ինչ որ քաոսային վիճակ է երկրում։ Սպասենք երևի։ Դե նոր ընտրություններ լինի, ժողովուրդը որոշի թազա կառավարություն, այդքան բան։ Ես կուզենամ, որ արտահերտ լինի այն առումով, որպեսզի իրանք լրիվ համոզվեն, որ հետո որտեղ մեկը ինչը լինի, իրանք հակառակն են խոսում, որ իրանք էլ համոզվեն, որ ժողովուրդը կանգնած է իշխանության կողքին։ Շատ կարիք կա, որովհետև շատ հարցեր կան եւ այդ հարցերի պատասխանը ժողովուրդը պետք է ստանա։ Ժողովուրդը այս 17-ի ընդհանրապես այն չի տա։ Այստեղ էլի կթերություններ կան։ Ազգային ժողովը պետք է փոխել գիտակ մարդկանցով, եթե ազգային ժողովով փոխեն, Նիկոլ Փաշինը կարող է ղեկավարել։ Ժողովուրդը արդեն մեկ անգամ իր ձայները 70%-ից ավելին տվել է Փաշինյանին։ Կառավարությունը թող մնա, թող աշխատի մինչև իր պաշտոնավարման վերջը, հետո պարզ կլինի նոր ընտրություններ, հերթական ընտրություններ, արդեն թող ժողովուրդը ում կուզենան, այլ նրան է կընտրի։ Չէ, միանշանակ կարիքը կա, բայց ոչ հիմա։ Եթե մենք հիմա տնտեսապեսի վիճակի չենք, երևի ժամանակին
Եթե հրաժարական չկա, գոնե օրենքի սահմանում լուծվի խնդիր։ Հա, երևի այդպես ավելի ճիշտ կլինի։ Ի վիճակի չենք հիմա երևի։ Արտահերթ ընտրությունները պետք են, որովհետև եթե անգամ իշխողուշին ցայնը տրվի իրականության մեջ, որը կարևոր, շատ կարևոր է, ցայն կտրվի, նրանք կլեգիտիմանան ու ավելի արագ կլուծեն հարցերը, քան մնացած ուժերը։ Ներկա վիճակում հլա չենք գտնում մի այնպիսի ուժ, որ կարող է իրոք այս բանի տակից դուրս գա։ Ավելի լավ է զորավիկ լինեն, իշխող ուժը թող օգնեն իրան, զորավիկ լինեն, շատ տեսնեն գլխներից ինչ ա գալի։ Արտահերթ ընտրությունները, որ չգիտեմ, որ առաջարկում է Փաշինյան, ինձ թվում է ճիշտ է, ոչ քաղաքակիր ձևով դուրս գանք, իրար չհոշոտենք։ Եկեք փորձեմ քաղաքական թեմաներից զերծ մնալ, եթե կարելի է։ Միանշանակ կարիք կա, որովհետև այսօր Հայաստանում ոչ մի պետական համակարգ, պետական ինստիտուտ չի գործում։ Եվ գուցե նորից հիմիկվա իշխանությունը գա իշխանության, բայց պետք է թարմացում։ Պասերով Հիվարոյում արդեն պասերով խաղալու հնարավորություն կա։ Կիրառիր նոր ֆունկցիան՝ նվիրելով ընկերոջդ շահում։ Կատարիր գոլային փոխանցում հենց հիմա։ Վիվարո, խաղա հաճույքի համար։